Երևանի ընդհանուր իրավասության դատարանում կայացել է մարտի 1-ի գործով Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցի հարցով նախնական դատական նիստը։ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանական կողմի միջնորդությունը դատավոր Դավիթ Գրիգորյանին ինքնաբացարք հայտնելու վերաբերյալ դատարանը մերժել էր։ Այն դատարանը հիմնավորել էր նաև այն հանգամանքով, որ քննվում է միայն Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցը փոխելու հարցը եւ այլ միջնորդություններ քննվել չեն կարող։ Սրան սակայն պաշտպանական կողմն այսօր առարկել է։ Լեռնային Ղարաբաղի ներկայ եւ նախկին ղեկավարներ Բակոս Հակյանն ու Արկադի Ղուկասյանը երաշխավորագիր էին ներկայացրել դատարան Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոց կալանավորումը փոխելու վերաբերյալ։ Երաշխավորագիրը դատարան ներկայացրեցին Քոչարյանի պաշտպանները։ Դատավոր Դավիթ Գրիգորյանը տեղեկացրեց, Բակոս Հակյանն ու Արկադի Ղուկասյանը պետք է ներկայանան դատարան, իրենց մոտեցումը վերահաստատեն, որից հետո դատարանը կլսի մյուս կողմի կարծիքը եւ կքննարկի միջնորդությունը։ Քոչարյանը դատարանում հայտարարեց, իր գործով կողմնակալ մոտեցում կա։ Դատարանի դիմացանուն եւ ընդդեմ Ռոբերտ Քոչարյանի ակցիաներ են տեղի ունեցել։ Լարված իրավիճակ է ստեղծվել ցուցարարների ու բողոքի ակցիա իրականացնողների միջև։ Ընթարում է տեղի ունեցել ցուցարարների եւ ոստիկանների միջև։ Ոստիկանները հորդորել են ցույցի մասնակից երկու կողմերին միմյանց հասցեին վիրավորանքներ չհնչեցնել, իսկ ցուցարարները հորդորել են ոստիկաններին չխոչընդոտել ակցիա իրականացնելու իրենց իրավունքը։ Ազգային ժողովի նախկին դաշնակցական պատգամավոր Աղվան Վարդանյանը ևս ներկա էր ի պաշտպանություն Ռոբերտ Քոչարյանի բողոքի ակցիային։ Վերջինս նշել է, որ թեև Ռոբերտ Քոչարյանը որևէ մեկի աջակցության կարիք չունի, սակայն յուրաքանչյուր քաղաքացի այդ թվում եւ ինքը պարտավոր է իր քաղաքացիական դիրքորոշումն արտահայտել։ Մի է դա ասել ազատության հրապարակի ցույցը ցրելու մասին, եւ ես էլ իմ կարծիքը ունեմ։ Ներեցեք, դուք լրագրողներ, ես էլ իմ կարծիքը ունեմ։ Դա եղել է, չգիտեմ, 10-ականի թվականներին, երբ որ այդ հայցը եղել է, գնացեք, պարզեք, թե Հայաստանի կառավարությունը այն ժամանակ ինչ փաստաթղթեր են ներկայացրել ՄԵԴ-ին, մի հատ ուսումնասիրեք այդ փաստաթղթերը։ Հայաստանի կառավարությունը որևէ հիմնավոր հակափաստարկ չի ներկայացրել։ Ես ուզում եմ ասել, դուք լրագրողներ եք, հետաքննություն անցկացրեք, թե ինչ են ներկայացրել, եւ նայեք այն փաստաթղթերը, որոնք դեռևս 11 թվականին ազգային ժողովի հանձնաժողովի կողմից մանրամասն ուսումնասիրվել եւ մանրամասն հարցակերպով բացատրված են։ Ես վստահ չեմ, որ այդ ամբողջը ներկայացված է եղել ՄԵԴ-ին, բայց բոլոր դեպքերում մարտի 1-ի առավոտյան որևէ զով չի եղել, սա փաստ է, սա կապ չունի այդ գործերի հետ։ Այդ մասին ես բազմիցս խոսել եմ, ես ասել եմ, Լևոն Տեր-Պետրոսյանը, շատերն ասում են, որ կարող էր գալ ՄԵԴ-ին, ասում որ կարող էր գալ խաղացնել ցույցը, բայց ես ասում նա չէր գալու, նրա նպատակը հենց սա էր։ Եվ երբ որ նա ասում էր, թող ոչ մի զով չպահանջվի իզնից բացի, նա ասում էր խոսքով, գործով նա դա չէր, նա խոսքի մարդ է, նա խոսքի տեր, գործի մարդ չի։ Կարող էր գալ եւ դուման բան չլիներ, բայց նա չէր գալ, որտեղ նրան սա պետք էր։ Եվ հաջորդ օրին ինքը ասելու էր, հեռախոսով ինքը հաջորդ օրն ասելու էր։ Դատարանի բակում էին նաև մարտի 1-ի զոհերի հարազատները։ Հարցին, թե ինչ նպատակով է եկել Գորգ Լոյանի հայրը Սարգիս Քլոյանը, պատասխանել է, որ բաց դատավարություն է եւ եկել է նիստին։ Մարտի 1-ի տուժածներից մեկի խոսքով էլ իրեն ասել են ցուցմունք Տուրփաշինյանի դեմ, եթե ուզում ես քո ընտանիքի անդամներին տեսնել։ Մարտի 1-ի տուժածներից մեկն էլ ես եմ եղել։ Հոգեբանական ճնշում են իմ դեմ գործադրել։ Ինձ ասում էին, հա դու կարևորագույն գործերով քննի, ազգային օրկեստրը չեմ հիշում, որ ցուցմունք դուր պարոն վարչապետի դեմ նկատում եմ պարոն Փաշինյանի։ Եթե ուզում ես քո ընտանիքի անդամներին տեսնել, իմ ընտանիքի անդամները եկել էին դատախ նախարարություն, մեկին գործի նախարարություն, այժմ նախարարություն է դեր։
փոքր երեխաս վազեց, որ ասենք, հեսա հայրն է, ինքը չգիտի ինչ է կատարվում, չթողեցին, արգելեցին, որ գործը, ասեմ այսպես, գործը շպրտում են ինդեմը, կարտա, արա, այս ձևի, ասում եմ, սա ինչ է, սա այն մարդկանց գործերն են, ովքեր կոպես ծուսմունք շտալով դատված են հիմա, ասում, այսինքն ինչ եք ուզում դրանով ասեք, դու ես դատվելու, ասում եմ, գիտեմ, որ դատվելու եմ, բայց ես չդատվեցի. Ո՞ւմն են պաշտպանում, մի մարդու, որ 10 միլիարդ թալաներ երկիրը գնացել է, ո՞ւմն են պաշտպանելու? Իսկ երևա տեղի ունեցած ձեր կարծիքով դատարանի թերացումն էր, ոստիկանության թերացումն էր? Ես կասեի ոստիկանության թերացումն էր. Ինչ ակնկալիք ունեք այս պայմաններում դատավարության ընթացքից բանկն է? Դե հիմա արա, չգիտեմ ինչ կլինի վերջում, ես ակված եմ, որ պետք է հավասար թողնեն ժողովրդը մասնակցել դատական նիստերին, և ես կողմից, և ես կողմից։